Թարնյուսներ տեմպատ մել է, որ Հրաչ Մարաձյանը այս ընթացքում գտնվում է ԱՄՆ-ում, որտեղ իր կինը, Անաշե Խոդավերդին, պետք է լույս աշխարհ բերել իրենց առաջնեկին։ Զույգը աղջիկ է ունենալու, չնայած դեռևս չէին որոշել երեխայի անունը, և Հրաչ Մարաձյանը դիմել էր իր հետևորդներին խնդրանքով, որպեսզի իրեն օգնեն ընտրել փոքրիկի անունը։ Այսօր արդեն Հրաչը կիսվել է նորածին դստեր, առաջին լուսանկարերով ցույց տալով նրա մատիկները։ Հրաչը լուսանկարը մաղագրել է Միա Մանուկյան։ Սթարնյուզը շնորհավորում է երիտասարդ ծնողներին փոքրիկի ունենալու կապակցությամբ։